Հայրենիքեն ներս 1952-ին սկիզբաս արավ ուսանող ծրագիրը պարգևատրվելու հերագա կամ սահմանամերձ քյուղերու լավագույն ուսանողներու։ Սակայն այս տարի, քանի որ երկու երկար դարիները ի վեր այս ծրագիրը չեն կրծած իրակորձել կրոնաջահրի պատճառով և նաև անցյալին, կարորիա պատերազմեն ետկավելի ճիշտ ծայր դվա, որ մենք նաև օժանդակենք զինվորի դուն վիրավոր դղոց և մասնակից դարձնենք այս ուսանողական ծրագրին, որ իրենց ապական քիչը ավելի բարելավվի և ուսումը ստանան։ Այս տարի, քանի երկու տարի է հայրենիքեն հերու մնացած էր այս ծրագիրը կորոնայի պատճառով և 44 օրվա պատերազմի պատճառով, որոշեցինք ընդհանուր ծրագիրը նվիրել թե 2016-ի կարորիա պատերազմի մասնակիցներին և ինչպես նաև 44 օրվա պատերազմի մասնակիցներին և վիրավոր դղոց։ Ես որպես վիրավոր զինվոր և որպես աշխատակից զինվորի տանը ուզում եմ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնել, ձեր ներկով լինելը լուծումն է շատ մտիների շնորհակալություն։ Զինվորի տան շահառուներից 120-ը ընտրվել էին ուսանող ծրագրի շրջանակներում որպես ուսանողներ, ում Հայօգնության միությունը որոշել էր որոշակի դրամական խրախուսանք և պարգևատրում այսպես ասած ուսանողական դրամադրել։ Մեր տղաների շրջանակներում շատերը կան, ովքեր որ զինվորի տանն են որոշել, որ պետք է կրթություն ստանան, այսինքն համալսարան ընդունվել և ուսանողի կարգավիճակ ունենալ։ Շատ ողջունելի նախաձեռնություն է, շատ շնորհակալ ենք Հայօգնության միությանը, որ հենց զինվորի տան հետ է համագործակցում։ Հոմը 100 տարի են ավելի հայ զինվորին գողքին է և պիտի շարունակեն մնան հայ զինվորին գողքին։ Իս զինվորի դունը մեր սրդերում մոտ է, զինվորի դունն է, որ առիթ ու գուտա մեր զինվորներուն նախփուժվելու, լավանալու և կանաչ թալար կյանք ապրելու ապագային։ Մենք ավելի ճիշտ զինվորի տանը շնորհակալ ենք, որ մեզի առիթը տվավ իրենց հետ մասնակից դառնալու այս բացառիկ ծրագրին և պիտի շարունակենք ծառայել, քոնե ասևով հերվեն մենք կնանք մեր ցերքի երկարցնել զինվորի դունին և հայ զինվորին։